Արցախի հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը երեկ ընդունել էր դիտորդական առաքելության նպատակով Հայաստանից Արցախ ժամանած խորհրդարանականների պատվիրակությանը։ Գտնվում ենք Ստեփանակերտում։ Արցախում ընտրատեղամասերի դիմաց կուտակված հերթերի մասին լայվով պատմել են իմ քայլական Արմեն Փամբուխչյանը եւ Հրաչի Հակոբյանը։ Պատգամավորները նշեցին, որ բոլոր ընտրատեղամասերի մուտքի մոտ կան ձեռնոցներ, պաշտպանիչ դիմակներ, ախտահանիչ նյութեր եւ մեկանգամյա օգտագործման գրիչներ։ Յուրաքանչյուր մարդ վերցնում է գրիչը, ընտրությունը կատարում է եւ իր հետ տանում է, չի թողնում ընտրատեղամասում։ Պատգամավորները նշեցին նաեւ, որ յուրաքանչյուր ընտրատեղամասում կան ոստիկաններ եւ թույլ չեն տալիս 3 հոգուց ավելի ներս մտնել։ Ընտրատեղամասի մոտ հերթերը ընտրողների մեծ ակտիվության պատճառով են։ Կան ընտրատեղամասեր, որտեղ արդեն մոտ 15% ընտրողների 15%-ը իրականացրել են ընտրություններ եւ բոլոր տեղամասերում, Ստեփանակերտի մասին է խոսքը, այս պահին բավականին մարդիկ են ընտրատեղամասերի դիմաց կանգնած, սպասում են իրենց հերթին։ Համացանցում էլ հրապարակվել է մի տեսանյութ, որտեղ ընտրություններին մասնակցող քաղաքացին լուսանկարել էր իր քվյաթ հերթիկը։ Դիտորդները ընտրատեղամասի հանձնաժողովի նախագահի թույլտվությամբ ուսումնասիրել են ընտրողի հեռախոսը։ Մի րոպե, խնդրում եմ սպասեք, հա։ Մենք հանձնաժողովի նախագահին խնդրենք ձեր հեռախոսը տեսնենք, որ ինչ նկարահանում է արվել։ Մարդը նկարել է, հիմա ինչ են կարում։ Այո, նկարում։ Այո։ Ինչու է դեսեկարում։ Դիտորդները հորդորեցին, որ ընտրողը հենց իրենց ներկայությամբ հեռացնի լուսանկարը, հետո ստուգեցին հեռախոսը։ Յուսիկին։ Քարոզարշավին հետևել է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը։ Օմբուդսմանի աշխատակիցները իրավունք չունեն լինել ընտրատեղամասում։ Դիտորդական առաքելություն չեն իրականացնի, բայց կապի մեջ կլինեն քաղաքացիների հետ։ Գրասենյակը բաց կլինի հարկ եղած դեպքում արագ արձագանքելու համար։ Հետևելու ենք սոցցանցերին եւ լրատվամիջոցներին, եթե որևէ ահազանգ նկատենք, քիչ թե շատ հիմնավորված, քիչ թե շատ մանրամասն, հստակ, որի հիման վրա մենք կարող ենք ընթացակարգ սկսել, արդեն ընթացակարգ սկսելու եմ ու արագ կերպով պարզաբանումներ եմ պահանջելու պետական մարմիններից։ Դիտորդների խոսքով իրենք երկար ժամանակ անցկացրել են մի քանի ընտրատեղամասում, խախտումներ եւ լարում չեն նկատել։ Ալադավթյան, ժամը լրատվական։